լրատվա միջոցներով, ինֆորմացիայի տարածման աղբյուրներով, այն էս մի հատ բում անենք, որ վաղը չէ մյուս օրը այս այգում էլ տեղ չլինի, որ ոչ շինարարը, ոչ ոստիկանը այդքան կոպիտ ասած դուխ չունենա գալու ստեղ, չնայած հիմա էլ ինքը դուխ չունի, դուխ ունենար երկու հոգով կլինեն, ոչ թե մի սովորական քաղաքացուն 10 հոգի ավտոմատավոր, հա։ Եկեք նորից վերականգնենք այդ օրենքը, որը իրոք մենք որպես քաղաքացի ճիշտ է, նա շատ բաներ ունենք պահանջելու, բայց նաև շատ բաներ տալու ենք, պարտավոր ենք մեր պետությանը տանք։ Ու եկեք այդ քայլը ևս մի անգամ անենք, ճշուն գործադրենք, շուխուրանենք, թող մարդիկ հավաքվեն, պետք է, տենում եք, մի օր արխային ընկանք, տեսեք ինչ կատարվեց։ Մեջիկ ուրանի։ Եկեք նշենք նաև, որ մեր գնալուց հետո երեկոյան 9-ից կես մենք թողել ենք, հանձնել ենք տարածքը ոստիկաններին, գնացել 11-ից կես բերել են բանվորներին, աշխատավոր ուժը բերել են 11-ից կես մինչև լուսադեմ, այդ խեղճ բանվորները աշխատել են այդ սրտին։ Մեզ հորդորում էին ծննդատան մոտ է գտնվում, մի քիչ ցածր արմունկեք, բայց ժամը գիշերը ժամը 7-ի կոմերն է, չէ՞ մենք, հա, շուտ է ծերի։ Գիշերը ժամը 11-ից կեսից սկսած մինչև լուսադեմ իրանք իրանք բալգարկաներով ու չգիտեմ դռներով անհանգստացրել են ոչ միայն հասարակությանը, այլ նոր ծնվող մանկանը։ Ամենացավալի փաստը սա է։ Չեք ասի պայքարի ինչ ձևեր եք առաջարկում։ Պայքարի ձևերը առաջարկում են, կմշակվեն, սա ինչ որ պայքարի ձևերը նույնն է, ժողովուրդ չկան, դիտերներ չկա, ոչ մի բան մշակվում չկա, ամենաուժեղ բանը ցույց է կամ ամենաուժեղ հավաքը, հետ են հավաքն է, որը սպանտանի հոգուս բխած է, ու հիմա մենք ստեղ բոլորս ինչ-որ մեկի կոչով չենք եկել, մեր սրտի կոչով ենք եկել, մեր ապագայի մասին մտածելով ենք եկել։ Անայի ջան, մի ամաչի, մի հատ առաջարի, հա, այսինքն ինչ անել, ոտնատակ տա տաղավարների, նայեք, այս աղջիկեն բոլոր տղաներին, ովքեր վախում են, մրսենք կամ ասում են, ահա դե առաջ օրվանից այստեղ ա եղել, առաջ օրվանից էս տանկը ինքնա դարել կոպիտասը, ու հիմա շատ մարդիկ պրոստը նայում են, ուղղակի կամ Facebook-ով լայք են անում կամ էլ ասում են, հա դե հիմայով չի, նայեք իրան, ու ինքը ավելի շատ տղայ ա, չնայած աղջիկը լնելու մեջ վատ բան չկա, այդ տղաները բոլոր Պարոն Իսպիրյանը առաջին մտավորականներից ով միացավ մեզ։ Ես մտավորական չեմ, ես առաջին արվեստագետներից։ Ես ստեղ գալիս եմ որպես բնապահպան։ Եկեք բոլոր մտավորականները, երկողները, պարողները, դերասանները, բոլորը մոռանան իրանք ովքեր են։ Մտան ստեղ, իրանք բնապահպան են, վերջ։ Կոչումներ, անցյալ, ապագա, ներկայ, բոլորը մոռանում են։ Այսօր մենք պայքարում ենք մեր քաղաքի համար։ Այսօր իմ տղային ասում եմ, արի գնանք այգի, ասում է չեմ գայ այգին, այնտեղ երկաթներ կան ու միլիցիոներներ։ Պարոն Իսպիրյան, պայքարի որ ձևերն են ձեզ համար ընդունելու, ինչ անել, տաղավարները ոչ թե տակ տակ։ Բոլորը մի ոչ թե պետք է անտարբեր չլինեն, բոլորը պետք է միանան։ Բոլորը պետք է այս խուլիգանության դեմ պայքարեն, չի կարելի սա։ Առայժմ ոչ ոք թող հոգեբանական չստեղծի ոստիկանների։ Դե ինքը չի ուզում գա այնպեսի այգի, որ տեսնի ինձ ոստիկաններն ու ասես քնքի երկաթներ ու շինարարություն։ Ինչի հետ են ասացած։ Առաջ լավ, հիմա չգիտեմ։ Պարոն Իսպիրյան, ձեր կոչը ով է արձագանքելու։ Մտավորականներից, ձեր ընկերներից, ձեր շրջապատից։ Դե ո՞մը տեսել եք, ստեղ ով որ եկել է, ստեղ բոլորն է արձագանքել են, բոլորն է գիտեն, որ լավ բան չի սա, այգին պետք է մնա այգի, ոչ ոք ուրիշ բան չպետք է ապացուցի մեզ, որ այգին պետք է փոխվի։ Շատ մտավորականներ արմստակերյան, վախենում են, դուք չեք վախենում քաղաքական հետապնդումների։ Ես իմ քաղաքից վախենում, իմ քաղաքից պետք է վախենեմ, սա քաղաքական պայքար չի, սա մենք պայքարում ենք, որ մեր կանաչումը նա։ Ենթատեքստը այդպես են դրել, սա քաղաքական ենթատեքստ ունի։ Սխալվում են, սխալվում են, քաղաքական ենթատեքստ չկա։ Պարոն Իսպիրյան, չեք մտածում, որ այստեղ ձեզ տեսնելով ակտիվիստների կողքին, հետագայում ձեր տեսահոլովակները հեռուստաեթերում չեն հայտնվի։ Ես տեսահոլովակ չունեմ, չեմ էլ ուզում, իմ համար մեծ պատիվ է Երևանը հեռուստատեսության։ Չէ, ես ուղղակի դեռ հույսեր ունեմ, որ կարող եմ նայեմ այս երիտասարդների աչքերին, նայեմ մեր երեխաների, իրանց թորնիկների աչքերին, որ տեսնան, որ սխալ քայլ են կատարում, նայեմ այս նոր ծնվող հայ երեխաների աչքերին ու տեսնեմ, որ ինչ որ անում են, սխալ են անում։